Եկեք իմ տունը տեսեք, դիա։ Անայ։ Այստեղ բոլորով, հա, այս բոլորով այստեղ սենյակը։ կապրենք։ Օրինակ ինչ եղավ, հատ պայմաններ չէ, որ ինչպես ներկայացրել են, ամեն ինչը լվացքի մեքենան դրված է, սառնարանը դրված է։ Ես այստեղ ոչ մի վատ պայմաններ չեմ տեսնում, ինչպես Տունը ներկայացրել նստած են։ է, եկան նպաստի համար։ Սոցիալական աշխատողներն են եկել։ Հա, միլիցիայի ավտոյով։ Բանը, եկան տունը հաշեցին, այդ Սուզին երեխեքը վերցրավ ձեռնիցս, նստեցրավ ավտոն, ընձ իրանց ավտոյով տարան։ Ուր տարան։ Բաժին։ Այնտեղ ինչ հարցաքննել են ձեզ, ինչ են արել։ Տանիք մանկատուն, ասում էին մանկատուն տանիք։ Երեխեքին մանկատուն։ Բայց եսի մանկատուն, իրանք ասին կենտրոն։ Փոքր են երեխեքը, ինչ տարիքի են ձեր երեխեքը։ Բանը, Մարիամս 2 տարեկան, Գուվարնը 7 ամսական։ Որևէ պատճառ չեն նշել, ինչի են տանում։ Տան պայմանների համար։ Որ երեխեք էստես պայմանների մեջ պիտի չապրին կսե։ Մեր պայմանները լավ է, լավ է լողցնը մեր լավ է, ես լավ է պահեմ, ինչ սնունդից, ամեն ինչից հետ են։ Ինչով եք զբաղվում։ Աշխատում եք դուք։ Ես չեմ աշխատում։ Եկամուտ, ձեր ընտանեկան եկամուտը նպաստից բացի այլ եկամուտ ունեք։ Չէ։ Ձեր ամուսինը չի աշխատում։ Աշխատում։ Օրվա աշխատող։ Տեսակցում եք երեխեքին, գնում եք, հաճախ եք տեսակցում։ Ամեն օր։ Ինչ վիճակում են ձեր երեխաները։ Գնացի այսօր երեսը երեխեն աչքերը մեծ, աչքերը մեծ ձևի մեջ։ Երեսը ստեղ քաշած էր։ Դժգոհ եք դուք Հա, պահման պայմաններից։ իրանք ինձ պես, իրանք էս ինոր չեն կրնա մենք պահենք։ Իրանք իրանց մորն են ուզում։ Դուք մտածում եք, որ այնտեղ ավելի վատ է իրենց համար, քան ձեր տանը։ Հա։ Իմ երկու երեխեքին ես ուզում ետ եմ ուզում։ Ես նախարարությունից իմացել եմ ձեր խնդրի մասին, այնտեղ ասեցին, որ շատ անբավարար պայմաններ են, ոչ բարենպաստ պայմաններ են։ Երեխաներին մի դեպքում ձեզ կվերադարձնեն, եթե էականորեն բարելավվի ձեր տան պայմանները։ Հա, սաղ պիտի եղնես պիտի, հա։ Սաղ Ինչ քայլեր եք անում այս պահի դրությամբ, որ ձեր երեխաներին պետությունը նորից վերադարձնի ձեզ։ Իրանք ըսին որ դու եկանք, տեսանք, սաղ եղած է, երեխեքին ետ կուտան։ Հիմա ինչ քայլեր եք դուք անում, տան վերանորոգում, ինչ եք անում այս պահին։ Հիմի սաղ ամեն ինչ պիտի ընեն։ Արդեն սկսել եք, թե դեռևս։ Արդեն պիտի սկսեն, հա։ Հա։ Ձեր տունը քանի սենյակ է։ Մեծ սենյակ։ Բոլորդ այդտեղ եք քնում։ Հա։ Բայց ձեր խոսքում նշում եք, որ լավ են պայմանները, բավարար են։ Լողցնելու համար եմ ասում։ Հա, դե մենակ լողցնելով չի։ Ամեն ինչ է, կես տնելը, հա, օրինակ, որ եկե ուրիշ բան էին ասում։ Կրսկի երեխային իմ ձեռնից կտրե տարել են։ Ու չթողին, այսօր երեխուն կաթ կերցնեի։ Ձեր խնդրանքը ո՞րն է այս պահին, ինչ եք Հիմի ես ուզում եմ իմ երեխեքին վերադարձնեն ինձի։ Բայց իրենք նշել են պայմանը, ինչ պայմանի դեպքում կվերադարձնեն։ Հա, հիմի տունը դասավորվի,